Հունիսի 7-ին ընտրենք համար 7-ին։ Գագիկ Ծառուկյանը շարունակում է նախընտրական քարոզարշավը։ Հանդիպումն այս անգամ Էրեբունի վարչական շրջանի բնակիչների հետ է։ Հազարավոր համակիրներ համախմբվել են իրենց աջակցությունը հայտնելու եւ հաղթանակ մաղթելու ԲՀԿ նախագահին ու նրա թիմին։ Դու գործ ես արել, գործ։ Ես ոնց կարամ հիմա ուրիշ մարդու ընտրեմ։ Տղես ծառայում էր Ասկերանում։ Քու բարեգործությունով իմ կինս փոքր տղայիս հետ անվճար ավտոբուսով գնացել է, ուրախ, զվարթ, ուտելով, խմելով, նվերներով, այս զինվորի համար։ Նախ ելույթ է ունենում ԲՀԿ-ի հետ ընտրությանը մասնակցող Մայր Հայաստան դաշինքի առաջնորդը։ Անդրանիկ Թևանյանը քաղաքացիների ուշադրությունը հրավիրում է երկրի անվտանգային խնդիրների վրա։ Ալիևն ու Փաշինյանը արդեն բացահայտել են իրենց իրական ծրագրերը։ Ալիևը խոսում է այն մասին, որ մինչև ադրբեջանցիների բնակեցում չլինի Հայաստանում, ոչ մի խաղաղության թուղթ չի ստորագրվելու, ոչ մի խաղաղություն չի լինելու։ Փաշինյանն էլ երեկ հայտարարեց, որ առնվազն 3 տարածք պետք է հանձնեն Ադրբեջանին։ Մենք բոլորս միասնական ջանքերով պետք է մերժենք այդ ծրագրերը, հետևաբար հունիսի 7-ին միասնական ջանքերով մասնակցում ենք ընտրություններին եւ քվեարկում ենք համար 7-ի օգտին։ Հունիսի 7-ին։ Գագիկ Ծառուկյանը վերահաստատում է որդեգրած սկզբունքը՝ չտրվել սադրանքներին, ոչ ոքի չվիրավորել, չանցնել կարմիր գծերը, բայց դա չի նշանակում, թե իրենց հասցեին զրպարտանքներն անպատասխան են մնալու։ Ես որևիցե մեկի վրա ձեռք չեմ շպրտում։ Ես ասել եմ եւ մեկ անգամ եւս ուզում եմ ասել, ամեն մեկը թող իր ծրագիրը ներկայացնի, ժողովուրդը թող նայի, ընդունի, որ իրեն հոգեհարազատ կլինի, որին կհավատա, թող նայ ընտրի։ Բայց եթե փորձեն որևիցե վիրավորանք, ինչ որ բան, իհարկե կպատասխանեմ տեղին, փաստացի, դոկումենտալ։ Եթե ոչ բան չասեն, ես ոչ մեկին չեմ վիրավորում։ Գագիկ Ծառուկյանը էրեբունցիներին ներկայացնում է «Առաջարկ Հայաստանին» ծրագրի հիմնադրույթները՝ անվճար առողջապահություն եւ կրթություն, մինչեւ 3 միլիոն դրամի չափով վարկերի համաներում, արժանապատիվ թոշակ եւ ոչ միայն։ Ծրագրում յուրաքանչյուր ոք, այդ թվում փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչները, կգտնեն իրենց խնդրի լուծումը։ Այսօր ցանկացած երկրում 60-70%-ը բնակչության փոքր ու միջին բիզնեսով է զբաղվում։ Նրանց հարկայինը մոտ պետք է չտա։ Մինչև 60-ից 70 միլիոն նրանց պետք է ոչ ստուգեն, ոչ հարկ տան, երբ խոշորանա, թող հարկը տան։ Մարդը գոնե ամսական 6-ից 700 հազար դրամ, 800 հազար պետք է իր գումարն առնի։ Ոչ թե գնան սարքեն, վերցնեն ապրանք հետ տան, ՀԴՄ-ն չխփեց 200 հազար։ Չի կարելի։ ԲՀԿ ղեկավարն անդրադառնում է նաև Երևանում գույքահարկի բարձրացմանը, այն համարելով անարդար եւ չհիմնավորված որոշում։ Թոշակառուները, սոցիալապես անապահով եւ բազմազավակ ընտանիքները պետք է ազատվեն գույքահարկից։ Այն պետք է սահմանվի՝ հաշվի առնելով քաղաքացիների իրական եկամուտը։ Երևանում գույքահարկը 100% ավելացել է։ Լավ, թոշակառուն, արվեստագետը, դոկտորա, պրոֆեսորա, ակադեմիկա, շինարարա, ինքը բնակարան է ստացել։ Այսօր իր թոշակով 50 հազար, 60 հազար ապրում է, չի կարողանում գույքահարկը վճարի։ Գույքահարկն էլ որոշել են ոչ թե կադաստրային արժեքով, այլ որոշել են շուկայական գնով։ Արդարացի որոշում չի, մարեխտի իր խորը ծերությունը, ասում են վաճառի, գնա սահմանի վրա գյուղերում ապրի։ Սա վիրավորանք է մեր ժողովրդին։ Կարան օրենք ընդունեն 2020 թվականից, ովքեր Երևանում բնակարան են առել, խնդրեմ, թող այդ իրենց որոշած գույքահարկը վճարեն։ Հնարավորությունը տվեք, պահանջեք, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Քաղաքացու վստահության քվեն միակ հնարավորությունն է Հայաստանի զարգացմանն ուղղված առաջարկները ամենասեղմ ժամկետում իրականություն դարձնելու համար։ Չկա այսքան ժամանակ մի բան ասած լինեմ չանեմ։ Քանդածը սարքել եմ, կառուցել եմ, զարգացել եմ, ազգիս պատիվը բարձր եմ պահել։ Իմ ուզածը, ժողովուրդ ջան, որ կարողանանք քայլ կատարենք, դու դա զգաք, որոշողը դուք եք, ձեր ցավը տանեմ։ Դուք պետք է որոշեք ձեր վաղվա ապագան, ձեր երեխեքի Մենք ապագան։ ձեր հետ ենք։ Ես էլ ձեր հետ եմ, ժողովուրդ, տվեք, պահանջեք, չտաք էլ ձեզնից շնորհակալ եմ։ Էլի անելու եմ, ու դեռ քիչ եմ արել, տեսնելով այդ ջերմությունը, այդ վստահությունը, ավելի շատ անել եմ, ժողովուրդ ջան։ Ծառուկյան, մենք արդեն հաղթել ենք, որովհետև ընտրել ենք ձեզ։ Ես էլ խոսք եմ տալիս ձեր առաջ, որ ինչ որ ասել եմ, մի բան էլ ավել անելու եմ։ Կարևորը գործն է մնայուն, որ դուք միշտ հիշեք եւ ձեր օրինակի խոսք ասեք։ Այնպես որ Ժողովրդի Ամսի 7-ին, համար 7-ին։ Ծառուկյանն էլ իր ասած իրականություն է դարձնելու։ Համար 7։ Ամսի 7-ին, համար 7-ին։ Հայաստան, իմ լույս, իմ տոն, քո վերքը ցավ է, բայց ոչ։ Ելույթին հաջորդում է անմիջական շփումը, միմյանց հերթ չտալով էրեբունցիները լուսանկարվում են Գագիկ Ծառուկյանի հետ, հաղթանակ մաղթում։ Մարդկանց աչքերում հույս ու հավատ է, սպասում, որ ամեն ինչ լավ է լինելու։ 7-ին հաղթանակ, Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Հանդիպումից ու մարդկանց հետ ջերմ շփումից հետո Գագիկ Ծառուկյանը թիմակիցների հետ քայլերթ է անցկացնում Էրեբունի վարչական շրջանի փողոցներով։ Երաշխավորված խաղաղություն, Բարգավաճ Հայաստան, բարեկեցիկ կյանք կարգախոսով ընտրությանը մասնակցող քաղաքական ուժը մի քանի սկզբունքային թեզ է առաջ քաշում։ Մենք առաջարկում ենք երաշխավորված խաղաղություն միակողմանի նվաստացուցիչ լուծումների փոխարեն։ Մենք առաջարկում ենք հանրային համերաշխություն հասարակությանը մաս-մաս անելու և պառակտելու փոխարեն։ Մենք առաջարկում ենք բարգավաճ և բարեկեցիկ հասարակություն աղքատության փոխարեն։ Եվ ուրեմն հունիսի 7-ին, համար 7-ին։ Քաղաքական թիմը հաղթանակի դեպքում երաշխավորված, երկարատև ու կայուն խաղաղություն է խոստանում։ Պետք է կասեցնել անվերջանալի զիջումների այս շրջափուլը, որը նորանոր սպառնալիքներ է բերում։ Խաղաղությունը չի կարող լինել թղթով։ Խաղաղությունը չի կարող կախված լինի մեր թշնամու տրամադրություններից։ Խաղաղությունը կարող է լինել միայն երաշխավորված։ Խաղաղությունը կարող է լինել միայն բացի վրա կառուցած։ Եթե ուզում եք արդար, ճիշտ և երաշխավորված խաղաղություն, ապա հունիսի 7-ին! Հունիսի 7-ին! Գագիկ Ծառուկյանը առաջիկա անելիքների վերաբերյալ ամբողջ փակագծերը չի բացում։ Այս պահին կիսվում է միայն մտորումներով։ Իմ մտքով նոր անցնում է Ռուբեն Վարդյանը իմ ընկերոջ մասին, որ ինքը ծրագիր ուներ Երևանում մի քանի տեղ ճոպանուղիներ բացելու, որ մեկ Էրեբունում, մեկը Կասկադում, մեկը Նորքում, և ես հույսով եմ, որ մոտ ժամանակներս իմ ընկերոջ հնարավորություն կտրի, որ այդ ծրագիրը ինքը կյանքի կոչի։ Իմ մեջ այդ զգացումը կա։ Հույսով եմ, Աստծու կամոք, ինչ որ կար խոստացել էր, որ Երևանում այդ ծրագիրը կյանքի կոչի։ Դա էր իմ մտքով անցնում, որ հենց Էրեբունու մասին խոսեցից։ Անվտանգության փոխարեն կորուստներ ու խաղաղության պատրանք, զարգացման փոխարեն հետընթաց, համերաշխության փոխարեն պառակտում ու թշնամանք։ Իշխող ուժը 2018-ից ի վեր ոչ մի խոստում չի կատարել։ Ընտրությունը հստակ է՝ կամ հանդուրժում ենք այս կործանարար ընթացքը, կամ ճանապարհ բացում մեր հաղթանակի համար։ Քաղաքացի Նիկոլ Վովայի Փաշինյան, այս երկիրը թուրքի առաջ տնկի ա բերել մեկ մարդ, և այդ մեկ մարդը դու ես։ Քաղաքացու տուգանքի մատերիալ ա սարքել մեկ մարդ, և այդ մեկ մարդը դու ես։ Քաղաքացու գրպանն ա մտել մեկ մարդ, և այդ մեկ մարդը դու ես։ Քաղաքացու գույքահարկը թանկացրել ա մեկ մարդ, և այդ մեկ մարդը դու ես։ Քաղաքացու տրանսպորտը թանկացրել ա մեկ մարդ, և այդ մեկ մարդը դու ես։ Ալիևի առաջ դիքորի նման ա իրան պահում մեկ մարդ, և այդ մեկ մարդը դու ես։ Հունիսի 7-ին, այո, իշխանազրկվելու ա մեկ մարդ, և այդ մեկ մարդը կրկին դու ես։ Քայլերթի ընթացքում բազմաթիվ քաղաքացիներ, ինչպես փողոցներում, այնպես էլ պատուհաններից ու պատշգամբներից ողջունում են Գագիկ Ծառուկյանին և նրա քաղաքական թիմի անդամներին, նշում, որ հույսով ու հավատով սպասում են Բարգավաճ Հայաստանի հաղթանակին։ Պատրաստվեք լավ փոփոխությունների, ժողովուրդ։ Թող հացների արդար ձեռքով, թող կյանքը դառնա բարեկեցիկ։ Հունիսի 7-ին ընտրում ենք։ Քայլերթը շարունակվում է դեպի Էրեբունու հանրային զբոսայգի։ Քաղաքական թիմի անդամները տեղեկացնում են՝ յուրաքանչյուր օր առավոտից մինչև երեկո լինելու են մայրաքաղաքի բոլոր համայնքներում, շրջելու են փողոց առ փողոց, բակ առ բակ։ Առաջարկ Հայաստանին ծրագիրը պետք է հասանելի դառնա յուրաքանչյուր երևանցու։ Նաև շնորհակալ ենք մեր համաքաղաքացիներից, աջակիցներից, ովքեր որ ողջունում են մեր երթը, մեր հավաքը։ Ուզում եմ տեղեկացնել, որ մենք ամենօրյա ռեժիմով ենք շփվելու մեր քաղաքացիների հետ, եւ բոլորիդ կոչ ենք անելու հունիսի 7-ին մասնակցել ընտրություններին եւ վերջ դնել այս ապիկար իշխանությանը եւ ձևավորել նոր իշխանություն։ Հունիսի 7-ին, հունիսի 7-ին Փոխենք իրավիճակը։ Մենք ձեզ հավատում ենք։ Մենք էլ այդ հավատը կիրականացնենք։ Կարանք նկարվենք։ Արի, աղջիկները։ Զբոսայգում եւս Գագիկ Ծառուկյանին իրենց աջակցությունը հայտնող մարդիկ շատ են, վստահում են, որովհետեւ բոլոր հաջողությունների հիմքում ազնիվ աշխատանքն է, նվիրումը հայրենիքին ու ժողովրդին։ Հաղթանակ, միայն ու միայն։ Ոնց է, շատ լավ, դուք ոնց եք։ Очень շնորհակալություն։ Ձեզ առողջություն, ամենալավ բաները, մեր գլխից անպակաս։ Ես շնորհակալ եմ, ես մեկ անգամ եւս ուզում եմ ասել, գիտեմ այսօրվա հիմնական մեր ժողովրդի խնդիրը, պրոբլեմը, դարդ ու ցավը։ Առաջին հնարավորության դեպքում ասեցի բոլոր կետերը որոշումը ընդունվելու եւ իրականացվի։ Ձայն կտաք կպահանջեք, ձայն չեք տա, էլի ձեզնից շնորհակալ եմ, էլի ձեզ Ծառուկյան եմ, ձեզ Արելա միակ մարդն ա, որ չի խաբելու։ Պատրաստվեք լավ փոփոխությունների, հրաժեշտից առաջ էրեբունցիներին ասում է Գագիկ Ծառուկյանը։ Հունիսի 7-ը դառնալու է մեր հաղթանակի ու ազգային վերածննդի օրը։ Արդարություն մեր երկրին։ Հունիսի 7-ին ընտրում ենք համար 7-ին։ Հաղթանակ Հայաստան, սիրտը թող լինի վստահ։ Հունիսի 7-ին Ընտրում ենք համար 7-ին։ Հաղթանակ Հայաստան, լույսը մեր ճանապարհին։ Ծառուկյան! Ծառուկյան! Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։